Եկեք ֆիքսենք, որ դա ԽՍՀՄ-ի ստեղծած բան է, որը որ նպատակ է ունեցել, քանի որ մրցակցություն չի եղել, եւ մարդիկ չեն կարողացել, արտիստները օրինակ չեն կարողացել գումար աշխատել, մրցակցությունը պետությունը որոշել է, որ այս մեկը լավն է, այս մեկը կոնկուրսին ձեռնտու է եւ ուրիշ ոչ մի երկրում չկա։ Լուչանո Պավարոտին կամ Մայքլ Ջեքսոնը ժողովրդական արտիստ չեն ոչ մի երկրի եղել, իրանք կան եղել են ու մնալու են որպես մարդկության համար արժեք։ Հայաստանում ինչ են արել։ Ծառայություն են մատուցել, գնացել են մեկի երեխու հարսանեկին լավ երկել են, նստած շեֆը, ասել է՝ սրան մի հատ կազմակերպեք, ժողովրդական կամ վաստակավոր արտիստ տվեք, ես այդ ներեղություն լավ է, 1000 հոգու մեջից հանում եք Փելեշյանին, մականունավոր մարդիկ կան, ես այդ ցանկը գիտեմ, կգամ կմոտենամ ձեզ անունները կամ մականունավոր մարդիկ կան, որոնք վաստակավոր երաժշտության ոլորտում բան են ստացել, փակեք այդ թեման, այտենց բռնում էին ես, հիմա ստեղ էլ կա, չեմ ուզում անունը տամ, ով իր անուն ազգանունը գրել չի գնի, գիտությունների թեկնածու էին գնում ստանում, ուղում ենք, այ հիմա ենք ուղում է ցխալները, մի հետո մի բան էլ ասեմ, հարգանքը և ժողովրդականությունը կոչումով չի որոշում, այդ էլիտաները չկան, կա մի էլիտա, դա ժողովուրդն է, վերջացավ, այդ էլիտաներին հավաքեցիք, բերեցիք, հանեցիք հրապարակ, հրաժարականները պահանջեցիք, պարզվեց զրո վարկանիշ ունեն ժողովրդի մոտ, զրո վարկանիշ, եկա ինստիտուտները, ներեղություն եմ խնդրում այդ բառիս համար, ինստիտուտները ժողովրդների մոտ զրո վարկանիշ ունեն, լավ էլի, դա չի պետությունը, ախր դրանք չեն պետությունը, որ գալիս են կլկլացնում են հարսանիքներին, եւ այն չի պետությունը, որ դուք ասում եք, դու այսօրվանից այսինչ մարդն ես, ուրեմն դու հեղինակություն ես, տենց չի ստեղծվում, ոչ մի երկրում, ոչ մի զարգացած երկրում նման բան չկա, դա սովետական բանա, որը մնացել է, ժառանգությունա, որը որ մնացել է, ասում եմ, այդ ցանկը, որ այդ մեծ անուն մարդկանց իրոք անունները տալիս եք, հլը մի հատ տեսեք դրանց տակը, սենց ասեմ, լեզվիս վրա չասեմ այդ անունները ու այդ մականները, ում են վաստակավոր ու ժողովրդական արտիստներ տվել, էլիտան այդ չի, գիտությունների թեկնածուները այն չեն, որ բռնում գնում էին պետությանը կամ իշխանությանը ծառայություն էին մատուցում, իրանց անունը հիմա ստեղ ելույթ չեն կարողանում երկու բառ ունենալ.